Առաջ տեղ չկա։ Սրբազան քննարկմանը տարբեր արձանագրումներ, տարբեր հայտարարություններ հնչեց, դուք ինչ եք կարծում, ինչ կտա նման քննարկումները, կամ արդյոք սա նշանակում է, որ եկեղեցին իշխանության կազմակերպված այս ամեն ինչի ֆոնին աջակցություն ունի տարբեր, այսպես հասարակության տարբեր խմբերի եւ մասնագետների։ Գիտեք, եկեղեցու նկատմամբ իշխանությունների ոտնձգությունը, հակաեկեղեցական արշավը առաջին անգամը չէ, որ տեղի է ունենում, բայց կարծում եմ, որ նմանօրինակ գործողությունները այլևս հատել են խելամտության բոլոր սահմանները եւ առողջ բանավեճի ըստ էության հնարավորությունը սպառված է եւ կարծում եմ խիստ անհրաժեշտ է եւ գնահատելի է, որ իրավաբանները նախաձեռնել են այդ բոլոր գործողություններին իրավական գնահատական տալ։ Առերևույթ ոչ իբրև մասնագետներ, մենք էլ որպես սովորական մարդիկ այդ գործողությունները գնահատում ենք ուղղակի հանցավոր, սանձարձակ, անթույլատրելի, հանրությանը պառակտող, մարդկանց նկատմամբ վիրավորանք պարունակող, մարդկանց համբավի հեղինակության նկատմամբ ուղղակի ոտնձգություն կատարող ոչ այդպիսի հարց գոյություն չունի։ Ակնհայտ անհեթեթությունների համար դա չի տալիս վեհապարը այդպիսի մոտեցումներ չունի եւ եկեղեցին առհասարակ նման մոտեցումներ չի ողջունում։ Սրբազան իսկ որ ասում եք հատել է կարմիր Սրբազան հայր եկեղեցին պատրաստ է այն ամենին, ինչ ակնկալում է ժողովուրդը, նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը աղանդավորների խումբ է ձևավորելու եւ եկեղեցու դեմ գրոհ է լինելու։ Եկեղեցին այդ դեպքում, երբ որ փորձեն գրոհել Մայրաթոռը, ինչի է պատրաստ, ինչ է անելու։ Գոյություն ունեն իրավական գործիքակազմեր։ Իհարկե, ես հույս ունեմ, որ նման անխոհեմ քայլեր չեն կատարվի, որովհետեւ դա ռիսկ է պարունակում իր մեջ կոնկրետ որոշակի բախումների, ֆիզիկական բախումների, հույս ունեմ, որ այդպիսի քայլ չեն անի, բայց փառք Աստծո կան իրավական գործիքակազմեր, ցավում եմ, որ պիտի նաև այդ անպտուղ գործողությունների մեջ ներքաշվենք, բայց կան գործիքակազմեր, որոնք ամբողջապես կկիրառվեն։ Իսկ կուսակրոնության ուխտը խախտելու հարցի վերաբերյալ, որ եկեղեցականներն ասում են, որ սա պետք է քննարկվի եկեղեցու ներսում, այսինքն կա նման բան, որ պիտի քննարկվի, թե չկա։ Այսօրվա Հայաստանում ստեղծված կացության պատճառը բացարձակապես կուսակրոնության ուխտի խախտումը չէ։ Բոլոր նրանք, ովքեր որ շեշտադրում են կատարում կուսակրոնության ուխտի կատարման խախտումների վերաբերյալ, պետք է մեկընդմիշտ հիշեն։ Հայաստանում գոյություն ունեն ծանր լրջագույն մարտահրավերներ եւ բացարձակապես կուսակրոնության ուխտի հետ առնչված խնդիրը դրա հետ չի առնչվում։ Ուրեմն զուր տեղը թող որոշ մարդիկ եկեղեցական բարեփոխիչի պատմության չհակնեն, կլինեն դրանք բարձրաստիճան պաշտոնյաներ կամ սովորական քաղաքացիներ։ Մենք տեսանք, թե 18 թվականին երկիրը բարեփոխելու իրենց ջանքերը ինչի հանգեցրեց։ Շատ շնորհակալ ենք եկեղեցին բարեփոխելու իրենց ցանկությունից, եթե նման բարեփոխիչներ մենք ունենանք եկեղեցում, ցավում եմ, որ այլևս բարեփոխելու ոչինչ չի մնալու։ Այդ բարեփոխիչները թող իրենց բարեփոխեն։ Սրբազան հայր, Փաշինյանը մի այսպիսի զգուշ արտահայտություն է անում իր գրառումներում։ Ես որպես հավատավոր եմ սա ասում, ես որպես հավատացյալ, այսինքն նա հրաժարվում է ցույց տալ, որ որպես վարչապետ է կռիվ տալիս այդ ինստիտուտի դեմ, սա իրավաբանության մեջ մանիպուլյացիայի համար է, թե իսկապես նա հավատացյալ է եւ ընդհանրապես նրան եկեղեցում երբևէ տեսել եք, թե ոչ։ Ոչ իբրև վարչապետ, ուր ինքը ունի կոնկրետ օրենսդրությամբ կաշկանդվածություն եւ սահմանափակումներ, եւ ոչ էլ առավել եւս որպես հավատացյալ, եթե ինքը անգամ հավատացյալ է, ինքը նման իրավասություններ չունի։ Հավատացյալը եկեղեցու հետ կապված հարցերը հանրային քննարկումների միջոցով չէ, որ պետք է կարգավորի։ Առավել եւս, երբ լուրջ կասկածներ կան, թե ինքը արդյոք ընդամենը նոմինալ հավատացյալ է եկեղեցու, թե իրապես ներգրաված է եկեղեցական կյանքում։
ես դժվարանում եմ ասել, կդժվարանամ նաև նշել մի քահանա, մի եկեղեցական, որը վկայություն կտա իր օրինապահ հավատացյալ լինելու մասին։ Կդժվարանամ ուղղակի։ Ինը երկել է եկեղեցում, եթե Երշամ Սալմանը Հակոբյանը։ Այդպիսի տեղեկություններ տարածվում էին, ու իհարկե դա հավատացյալ լինելու մասին կարծում եմ շատ համոզիչ փաստաթղթ չէ։ Հիմա գիտեք, Վասակ Սյունին էլ եկեղեցական կյանքում ինչ որ ներգրավվածություն ժամանակին ունեցել է, բայց դա արդարացում չի կարող լինել նրա հետագա գործողությունների։ Որ ասում եք արդեն հատել են բոլոր գծերը եւ այլևս առողջ քննարկումների տեղ չեն թողել։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ այլևս առողջ բանավեճի տրամաբանություն գոյություն չունի, երբ որ բանավեճը վերածվում է, երբ որ խնդիրների քննարկումը վերածվում է անձնական վիրավորանքների, բուն խնդրի հետ չառնչվող նյութերի արձարծումների, նշանակում է առողջ բանավեճի որևէ դաշտ գոյություն չունի։ Ինչ է նշանակում մարդկանց անձնական կյանքի վերաբերյալ դիտարկումներ անել։ Անկախ դրանից դրանք ճիշտ են կամ սուտ են։ Ըստ էության մարդկանց անձնական կյանքում տեղ գտած այդպիսի թերություններն են այսօր երկրի առջև ծառացած հիմնախնդիրների պատճառը։ Ես քիչ առաջ ասացի, մենք Արցախը ասածը ճշմարտությունն է։ Ոչ, ես ասում եմ անկախ դրանից դա ճիշտ է թե սուտ է, նման իրավասություն ոչ ոք չունի։ Կուսակրոնը եւս որպես անձ օգտվում է իր անձնական տեղեկատվության պաշտպանության իրավունքից։ Եթե մենք չենք արձագանքում, դա չի նշանակում, որ ճիշտ է։ Իհարկե ճիշտ չէ, դա սուտ է։ Անհեթեթություն է։ Դուք կարծում եք, դուք չեք այն հաջորդ թիրախը, որի մասին այսպես տողատակերով ակնարկում է, որ այս սրբազանների եւս, որովհետեւ Գիտեք ինչ, լինել թիրախ մի իշխանության, որը երկիրը հասցրել է կործանման, դա միայն պատիվ է բերում որևէ անձի։ Ես կարծում եմ բոլոր այն անձերը, ովքեր այս իշխանության ընթացքում թիրախ չեն եղել, գալու է ժամանակ եւ մեծապես ափսոսելու են։ Որովհետև ամեն դեպքում մեկնաբան եք, հա, ձեր նորվա ասածը, որ տարընթերցումներ չլինի, որ ասացիք դա սուտ է, ինչին էր վերաբերում։ Չեմ հիշում, ինչի մասին հարցրեցիք, ասեցիք։ Գիտեք ինչ, այդ թեմային դուք նորից ես ինչ որ խոսում եմ, ես փորձում եմ բացատրել, որ պետք չի տրվել այդ սադրանքներին, այդ օրակարգերին։ Դուք նորից պտտվում եք նույն հարցին գալիս եք։ Եղբայր, ինչ կապ ունի այդ հարցը այսօրվա մեր իրականության հետ։ Ես թեքվեմ ձեր դուք ամուսնացած եք, հիմա ես կարող եմ ձեր սեռական կողմնորոշման մասին հարցեր ուղղել ձեզ։ Կոռեկտ է դա։ Բայց ես սեռական կողմնորոշման հարց եմ տալիս ձեզ։ Չէ, ես կարող եմ այդպեսի, դա անձնական բնույթի հարց է։ Անձնական բնույթի հարցերը անկախ նրանից ով է բարձրացրել, չի կարելի տալ։ Եվ չի կարելի կրկնել, եթե մի հիմար մի բան ասել է, չպետք է դառնալ երկրորդ հիմարը կրկնել այդ հիմարությունը։ Սրբազան հայր։ Եկեղեցում համոզմունք կա, որ այս process-ում ամեն դեպքում իշխանությունը հաջողության չի հասնի։ Գիտեք, ես չեմ կարող մարգարեություններ անել, բայց դրա համար բավարար է ընթերցել եկեղեցու պատմությունը եւ այն բոլոր մարդկանց պատմությունը, որոնք որ հակառակվել են եկեղեցու հետ։ Իսկ նպատակը ո՞րն է այնուամենայնիվ ձեր կարծիքով։ Դուք եպիսկոպոսած դասով բնականաբար հանդիպումներ, քննարկումներ ունեցել եք։ Ամուր է բավական որ կամքը եւ ընդհանրապես ձեր պաշտպանության, եկեղեցու պաշտպանվելու բացի հանրությունից, հոտից, բացի կանոնակարգից ուրիշ ինչ միջոցներ կան, որովհետեւ մենք երեք Մոլդովայի խայտարակ տեսարանը տեսանք, թե ինչպես են քահանայի ոստիկանները շպրտում այն կողմ միայն այն պատճառով, որ նա ԼԳԲՏ փառատոնի դեմ դուրս եկած քաղաքացիներն են միացել։ Դուք հասկանում եք, չէ՞, որ գրեթե նույնանում են տարբեր երկրներում այս աղշաններից։ Եկեղեցին պաշտպանված է իր հոգևորականներով, իր հավատացյալներով, որոնք ունեն տարբեր մասնագիտություններ, այդ թվում լրագրողներ, այդ թվում իրավաբաններ, բժիշկներ, տնտեսագետներ, հասարակական քաղաքական գործիչներ։ Վերլուծել եք նպատակը ո՞րն է իշխանության, լավ, ինչ են ուզում ասնել։ Չգիտեմ, ես ընդհանրապես իրենց արածների մեջ որոշակի տրամաբանություն չեմ տեսնում։ Ակնհայտ է, որ ձախողումներ են լինում դրանց հետևանքում։ Բայց տրամաբանությունը, նպատակը ինչը չեմ կարողանում ասել։ Փաշինյանն ասում է, այս ստատուսներ չի գրում։ Վախեցել է, հետ է կանգնել։ Մի այսպեսի հարց, Սրբազան հայր։
Մի այսպիսի հարց Սրբազան հայր Նիկոլ Փաշինյանը իր գրառումներում վերջին հատկապես գրառումներում անդադ շեշտում է, որ պետք է կաթողիկոսական նոր ընտրություններ լինեն եւ ասում է, որ պետք է գործուն Ինքը չի որոշում դա։ Գոյություն ունի ազգային եկեղեցական ժողով, եկեղեցական բարձրագույն մարմիններ, իրենք են որոշում։ Նոր քիչ առաջ ասացի, ոչ վարչապետի իբրև, ոչ էլ իբրև եկեղեցու հավատացյալ, եթե անգամ ինքը հավատացյալ է, որի վերաբերյալ ես լուրջ կասկածներ ունեմ, ինքը նման իրավասություն չունի։ Վերջին օրերին տարածք է առաջացրել հայրասողիկի գրառումը Արայիկ Հարությունյանի մասին, նշել էր, որ այդ քպականի հանդեպ ինքը հարգանք ունի։ Եկեղեցում շատ են այդպիսիները, ովքեր քպականների նկատմամբ հարգանք։ Խնդրում եմ դա որպես սարկազմ ընկալել։ Իսկ եկեղեցու օրակարգում էլ չկա բեոփարի փոփոխության, նոր կաթողիկոսի ընտրության հարցը։ Հիմա ես պիտի պատասխանեմ այդ հարցին։ Իհարկե չկա։ Իրենք են այդ հարցը ձեզ իրենց գրառումներով, Իրենք նման պահանջ են ձևակերպում մեր օրակարգում, եթե կա ամենայն հայոց կաթողիկոս գործող, նման պահանջ չի կարող լինել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը քաստինգ էր հրավիրել, ցանկանում էին վեհապարին փոխել, բայց կարծես ժողովուրդը չհավաքվեց։ Ինքը կաստինգներ կարող է կազմակերպել, բայց բոլորովին այլ ոլորտում։ Սրբազան հայր ամեն դեպքում չպատասխանեցին։ Համար մտահոգ քիչ չէ, արդյոք այս ամերի Պապ թագավորի հետ համեմատությունները մտահոգ քիչ չեն այս համատեքստում եւ ֆիզիկական վտանգությունները։ Անցյալ օրը ես մի հաղորդում էի դիտում, շատ հետաքրքիր դիտարկում եղավ, ասացին, որ պետք է նաև ուշադրություն դարձնել, թե Պապ թագավորը ինչով ավարտեց։ Կարծում եմ, Պապ թագավորի հետ համեմատության մեջ գտնվել փափագող անձինք, նաև այդ ասպեկտով պետք է նայեն այդ կերպարին։ Ֆիզիկական վտանգ տեսնում եք։ Ինչպես։ Ֆիզիկական վտանգ տեսնում եք։ Ինչի նկատմամբ նկատմամբ։ Իշխանությունների։ Ձեզ ասեմ, ես որևէ առումով, որևէ սահմանափակում չեմ տեսնում իշխանությունների գործողությունների մեջ, հաշվի առնելով իրենց սանձարձակությունը, բայց ամեն դեպքում Հավատում եք, որ նույնիսկ սանձարձակ գործողություններ կարող են։ ես որևէ բան չեմ բացառում, դատելով իրենց նախընթաց գործողությունների տրամաբանությունից, բայց անկեղծ ասած դա առանձնապես ոչ խոճապ, ոչ վախ չի առաջացնում, որովհետև մենք ամեն ինչ էլ տեսել ենք, պատրաստ ենք։ Այս ընթացքում դուք քննարկումներ Ինչը կիսատ թողեցի։ Հենց դա էի հարցում։ Եպիսկոպոսած դասով քննարկումներ ծավալել եք Փաշինյանի այսպես պլանավորած հարձակումների մասով եւ ինքը եկեղեցին իր համար ինչ-որ քայլերի հաջորդականություն որոշել է, թե ոչ։ Ինչ-որ անելիք ունի, թե պարզապես լուր նստելու է եւ սպասի իրադարձությունների զարգացումների։ Ճուզլի ջան, մենք քննարկումներ ունենում ենք, բայց ես չեմ կարծում, որ այդ քննարկումների կամ այդ քննարկումների արդյունքների կամ մեր պլանավորումների մասին կարիքը կա, որ ես հանրայնորեն հնչեցնեմ։ Մենք հետևում ենք իրադարձություններին, իհարկե, պատրաստ ենք, որոշ ծրագրեր, որոշ մտադրություններ, մտածումներ ունենք, կարող եմ վստահաբար ասել, որ բոլոր հնարավոր սցենարների համար մենք ունենք լուծումներ։ Ընդգծված է վեհապար հայրը, թե ոչ։ Ոչ, Սրբազան պատասխանեցի։ Եվ մտավորականները գիտեմ, որ նաև ձեզ դիմել են, որովհետև իրենք էլ ինչ-որ նախաձեռնություններ ունեն։ Մենք հավատանք, որ մտավորականությունը ոտքի կկանգնի եւ կպաշտպանի հայ առաքելական եկեղեցին։ Մտավորական ասվածը շատ առազգական հասկացություն է, բայց իհարկե կան բազմաթիվ անձինք, ովքեր իրենց գործի, հայրենիքի եկեղեցու նվիրյալն են եւ պատրաստ են։ Իսկ ազգային անվտանգության ծառայություն այս ընթացքում թեկուզ աննկատ փորձում է հսկողություն իրականացնել մայր տաճարում, թե ոչ։ Հաշվի առնելով նաև տխուր նախադեպը տասնուց։ Հաշվի առնելով ձեր դիտարկումը, որ աննկատ, ես չեմ նկատել։ Սրբազան ներողություն եք հարց եղած։ Շատ դեպքերում եկեղեցին չի պատասխանում իշխանական թևի գրառումներին, ինչու։ Եվ կարող է արդյոք դա ազդակ հանդիսանալ, որպեսզի իշխանական թևը ավելի ինտենսիվ գրառումներ անի։ Գիտեք, մենք չենք կարող բռնցքամարտի սրահի վերածել եւ այսպես հրմշտոց դարձնել այդ բանավեճը։ Իրենք ամեն դեպքում հարցերին սիմիներով էին ունենք։ Որ հարցերի։ Ոչ մեր կողմից լրագրողների, որովհետև մենք իշխանության բարձրացած ղեկավարն ենք գրառում անում եւ մենք որպես լրագրող պիտի հարցնենք դա։ Դա ինչի մասն է, մեր աղջիկը ասացի։ Հա։ Ես թույլ չտվեցիք պատասխանը։ Չունեք իրար հետ։ Չէ, Բան չի խանգարեց։ Չէ, ուղղակի երևի։ Ինչ պետք է ասեի, միտքս ընդհանուր։ Ինչու եկեղեցին չի արձագանքում հաճախ իշխանության գրառումներին եւ կարող է դա ազդակ Գիտեք, այն ինտենսիվությամբ, այն
խանդավառությամբ, որ իշխանության որոշ ներկայացուցիչներ ստատուսներ են գրում, ես ձեզ անկեղծ ասեմ, ոչ ժամանակը, ոչ էլ զբաղվածությունը թույլ չի տա, որ մենք ամբողջապես նվիրվենք այդ գործին։ Եվ եթե մենք ստիպված լինենք բոլոր տեսակի անհայթություններին արձագանքել, ցավում եմ մենք ուրիշ ոչնչով չպետք է կարողանանք զբաղվել։ Եվ եթե մենք գիտեք ինչ ճշմարտությունը տեսնում ենք հաճախախոսության մեջ, շաղակրատանքի մեջ, ապա մենք դե խնդրեմ ունենք։ Եթե մեկը շաղակրատում է, չի նշանակում դա կավին ճշմարտություն է խոսում։ Եվ ես չեմ կարծում, որ մենք կարիք ունենք սեփական ճշմարտացիությունը հաստատելու համար, ուղղակի տրվենք զազրախոսությանը։ Դրա համար էլ քիչ են գրում։ Սրբազան ոմանք սպասում էին, որ եկեղեցին կբանադրի Փաշինյանին, երբ բավական մեծ էր մեղմ էր արձագանքը։ Դուք ուզում եք որ բանադրի։ Ես դիրքորոշումն եմ ուզում ձեր։ Իսկ դուք ուզում եք։ Անկեղծ ասած այո։ Իսկ մի բան է։ Այդ հարցը եւս կքննարկվի։ Սրբազան մի հարց է։ Դուք ասացիք ձեր կարծիքով ինչու է լռում այս 3 օրը, ինչ է։ Ով։ Նիկոլ Փաշինյանը գրառումները ինչով է պայմանավորված, արդյոք այս տարածաշրջանային խնդիրներն են, թե ինչ-որ մարտավարություն, եթե փորձեք։ Ես իր հոգեբանը չեմ, չգիտեմ, պետք է մարդ փնտրեք, իրենից իրազեկված աղբյուր գտնեք, իրենից հարցնեք։ Շնորհակալություն։